Արտաշատի Սուրբ Հովհաննես եկեղեցին, որի մուտքը, ինչպես նորմները, հանգիստ ծվարել են, փորձենք հասկանալ, ծանոթանալ նրանց հետ, տեսնենք ով են, ինչ են գործում ծավալը։ Բարի ձեզ։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ եմ։ Ինչո՞ւ եք զբաղված, ջան։ Մենք հանգստանում ենք եւ ոնց որ մենք զանգում, անում ենք այս հանգստանը։ Երեց Լանդիգեր, հա, Երեց Բերկ։ Բերկ։ Շատ բան։ Ինչ եք անում Հայաստանի տակ։ Մենք դիտենք Հայաստանում Քրիստոսի մի օֆիցիալ Քրիստոսի կոնցերտ, օգնում ենք նրանց մոտ նա Քրիստոսին։ Հաց։ Գիտեք որ առաջ Քրիստոնե երկիրն եք։ Այո։ Երբ ընդունեցին քրիստոնեությունը, դուք այ ազգը առաջին քրիստոնեություն եկել եք։ Այսինքն այն ազգը, որը առաջի քրիստոնյա երկիրն է, իր առաքելությունը ամբողջությամբ եկեղեցին նվիրել է այս ազգին քրիստոնյա կդա պահելու համար, չի անում այդ գործը, հա։ Դուք Ամերիկայից եկել եք, որ դուք անեք։ Այսինքն այ քրիստոն գործը։ Այսինքն այն ինչ որ մենք չենք անում, տրամաբանություն է դա, չէ՞։ Որ դուք Հայաստանում եք, այն ինչ որ մենք չենք անում, դուք եք եկել որ անեք, չէ՞։ Մենք եկել ենք, քանի որ մենք ուզում ենք օգնել մարդկանց։ Ո՞ւմ եք ուզում օգնել։ Ամեն մարդ։ Ամեն մարդ ո՞ւմ։ Ո՞նց է օրինակ հայերին օգնում։ Ոնց որ հիմա մենք չենք ուզում քիզվել, քանի որ շատ մոտիկ ենք ձեր եկեղեցինա եւ ոնց որ ուզում ենք բերել եւ տալ հարգանք, բայց հա, սովորաբար եւ ոնց որ մոտ չենք ձեր ոնց որ երկու փարգող վայր, մենք իսկում ենք, որ ոնց որ այդ եկեղեցի, որ Քրիսուս Քրիստոսը հիմնադրեց, երբ ինքը քնդանի էր, վերականգնվել է այսօր եւ ոնց որ մեծ սիրով քիզվել ենք այդ փորձը։ Հասկացանք, լավ, հիմա ես հարց եմ տալիմ, հարցին չպատասխանեցիք, այսինքն այն ինչ, որ մենք չենք անում, չէ՞։ Հա։ Դուք պետք է անեք, որ Ամերիկայից հել Ամերիկայից եք, ճիշտ է։ Քանի տարեկան եք, կներեք անձնական հարցը։ Ես 20-ը։ Դու 19-ը։ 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 Եվ այստեղ ո՞նց եք ապրում դուք։ Մենք աշխատեցինք Ամերիկայում եւ փահեցինք մեր փող եւ այդ փողից մեկ։ Քանի տարի աշխատեցիր Ամերիկայում, եղբայր։ 5-ին, 5-ից 14 տարեկանից աշխատել ես։ 14։ Այո։ Չարանկա ներկայան։ Ինչ ես աշխատել 14 տարեկանում։ Դակտոր բաներ, դաշտում, գործարանում։ Իսկ թույլատրումա օրենք քեզ Ամերիկայում 14 տարեկանում աշխատես։ Հա։ Որ օրենք դա թույլ տալիս։ Որ ինչա։ Որ օրենք դա թույլ տալիս անչափահաս երեխան 14 տարեկանում աշխատի ու հավաստակի այնքան, որ ինքը Հայաստան գա, հա։ Հա, ոնց որ վարձով ապրի, հաց ուտի, ծավսանի, ոնց որ ես չէի աշխատում մի կոսմիկ երկություն, այսինքն անձամբ ես ոնց որ հարց տվել եւ ասեցի, բարո ձեզ, կարող եմ ոնց որ կտրել քո չգիտեմ հող, այո, տարբեր բանով, տարբեր բաներ եւ հա։ Եվ այդ 5 տարվա մեջ այնքան վաստակեցիր, որ Հայաստանում հիմա դու հանգիստ ապրում ես, ու քեզ ոչ ոք գումար չի տալի միսիոներս անդամը։ Չես ստանում գումար միսին։ Այո, չեմ ստանում։ Չեք ստանում։ Կամավորները։ Կամավորները։ Հա։ Ձեզ չեն օգնում ձեր ծնողները։ Հա։ Դուք էստեղ եք։ Մի քիչ, հա։ Ինձ համար հա։ Շատ լավ է օգնում։ Հիմա հարցիս խնդրում եմ պատասխանեք, տեր ջան։ Հա։ Այսինքն մենք, որ առաջի քրիստոնյա երկիրն ենք, առաջի ընդունեցին Քրիստոս Հիսուսին որպես մեզ Տեր եւ Թագավոր։ Ահա։ Փրկիչ, հիմա ինչ չի անում եկեղեցին, որ եկել եք դուք անել։ Այսինքն մենք մի բան պետք է չանենք, չէ՞, որ դուք գականեք։ Ամերիկայից էս օվկիանոսը կտրի անցել եք, եկել եք, ոչ թե որպես ուխտավորներ, որ եկել եք առաջի քրիստոնեական երկիրն այցելել եք, տեսնել, ուրախանաք, մեր սրբությունների հետ հաղորդակցվել, այլ եկել եք նոր ինչ-որ բան եք քարոզել Հայաստանում, չէ՞։ Օրինակ կոչվում է Հիսուս Քրիստոսի վերջին օրերի սրբերի եկեղեցի։ Ինչու վերջին օրերի։ Ինչու, որովհետև մենք ապրում ենք այս վերջին օրերում։ Բայց ի՞նչ գիտես վերջին օրերն է։ Որհետև կենդանի մարտերի միջոցով։ Կենդանի մարտերի միջոցով։ Կենդանի մարտերը, բոլորն են կենդանի են։ Մարտերը։ Կենդանի մարտերնով է ձեր հասկացությամբ։ Մենք հավատում ենք, որ մի մարտ, կոչվում է Ջոզեֆ Սմիթին, ինքը հարցուներ, ու ինքը փնտրում էր ճիշտ մարտության, որովհետև ինքը չի գիտեր այդ ժամանակում, որովհետև շատ շփոթված էր
Հիմա ըստ քեզ Ժոզեֆ Սմիթը իրավունք ուներ եկեղեցու հիմնելու։ Ինքը։ Հա։ Տերականները։ Ո՞նց։ Ո՞նց։ Աստվածաշնչ կա ձեր մոտ։ Հա։ Հայերենը։ Իմ մոտ։ Չէ։ Հա, իմ հերոսի մեջ, հա։ Ահա։ Բացի խնդրում եմ Մաթեոս 28 ավետարան, հա։ Ես անունը ուղղացած է 17-ից կարթեն։ Բարձր կարթա խնդրում։ Իսկ իսկաներ աշխարհը։ Ինչպես։ Իսկ փաս փաս մեկ։ Ահա։ Աշակերտները գնացին գալիս Գալիբիա։ Հելը մի վարկյան, դուք Հայաստանում հայերեն չգիտեք, բայց աստվածաշունչ եք կարող, ինչքի՞ չես կարում աստվածաշունչ կարդալ։ Էսի նոր հին լեզվով։ Հին լեզվով չի, նոր լեզվով է։ Ես գիտեմ։ Այսինքն դուք ստեղ հայերեն չգիտեք, Հայաստանում ո՞նց եք սուրբ գիրք կարող։ Ես եթե քեզ հարցեր տամ, կարաս պատասխանես։ Ես պատահական մարդ, հա, քեզ հանդիպել եմ, դու Քրիստոսին ես քարոզում, ես քեզ հարց եմ տալիս, հայերենով էլ խոսում ես, մարկետինգային այսպես քայլ եք անում, մարդկանց մեջ տպավորություն ստեղծելու, որ տեսեք ինչքան լուրջ ենք վերաբերվում մեր ծառայությանը, որ ձեր լեզուն սովորենք, Ամերիկայից հասցրենք այստեղ, չէ՞։ Չէ, մենք սովորում ենք այստեղ։ Սովորում եք այստեղ։ Այսինքն այդքան լուրջ եք, չէ՞, տրամադրված տղերք։ Բայց դու չես կարող հայերեն խոսաս, չես կարող կարդաս, դու ի՞նչ ես քարոզում։ Չես։ Քանի առաքյալն ես Քրիստոս։ Ինչը։ Քանի առաքյալն ես Քրիստոս։ Արաքյան։ Արաքյան։ 17-ը։ Այսինքն անունները դիտես։ Բոլորը ամեն ինչ հայերենով չէ, անունները։ Ես հայ, դու Հայաստանում ես, պետք է քարոզես հայերեն։ Հիմա հայերեն ինձ ասա առաքյալների անունը։ Ամենամեծ պատվիրանը ո՞րն է։ Հայերեն, մի սպանի եւ սխալվեցիր, ամենամեծ պատվիրանը տղաս։ Ամենամեծ։ Ահա, ամենամեծ։ Մեծ պատվիրան այո։ Պետք է սիրեք Քրիստոսին եւ ձեր հարևան, չգիտեմ, ասի երկուսն է, մենք սիրած, մենք պիտի սիրենք Աստուն։ Այո, շարունակություն։ Մենք պետք է երկրորդ բանը, որ մենք պատվիրանը, որ մենք պիտի հետևենք, որ սիրենք մեր հարևանը։ Հարևանը։ Այո։ Հա, հասկացա։ Բայց դες պատվիրան չի ասել Քրիստոս։ Ամբողջացրեք այդ պատվիրանը։ Մեծ պատվիրան, ամենամեծ պատվիրանը։ Ասեմ սովորեք։ Սիրի քո Տեր Աստծուն ամբողջ հոգով, ամբողջ մտքով, ամբողջ սրտով։ Ոսկե կանոնը որն է, լավ։ Ինչ է։ Ոսկե կանոնը Աստվածաշնչը, նոր կտակայինը ոսկե կանոնը, որ Քրիստոս մեծնվեց։ Զգում եք, որ Քրիստոսն ինչ գիտի։ Հիմա ոնց որ 13-րդ առաքյալնով էր։ Մենք ոնց որ 12 առաքյալ, չէ՞։ Քրիստոսն չենք զգում հիմա, քանի որ դու ոնց որ վիդեո անում ես։ Որովհետև ես պիտի ձեզ ցույց տամ աշխարհն իմանա, որ դուք Հայաստան Քրիստոսն չեք կարող, որ դուք Քրիստոսն չգիտեք։ Հա՞։ Հա՞։ Ես Քրիստոսն չգիտեմ։ Քրիստոսն չգիտես, այո։ Հա։ Հիմա ես քեզ հարցեմ, բարձ տվեցի, պատասխանեիր։ Ախպեր, մենք չենք ուզում։ Ախպեր չի։ Ախպեր չի, ցավը տալեմ։ Ես ձեզ հետ ախպերով չեմ խոսում։ Դե, պահեք այդ հարգանքը։ Ես ձեզ ուրիշ բան եմ ասում հիմա։ Ահա, այսինքն այն կարծիքը, որ դուք արտահայտում եք, որ հայ առաքելական եկեղեցին, ես շատ ձեր երեցների հետ, եթե կարելի այդպես ասել, որպես այդպես եք ներկայանում, հա, Արտաշատում Ադամ երեցը կա եւ հանդիպել եմ, խոսել եմ իրենց։ Արարատում երեցներ կա, որոնց հետ հանդիպեցի, խոսեցի։ Շատ լավ։ Այսինքն ինչպես։ Բարի էին։ Ինչպես։ Բարի էին։ Բարի էին, այսինքն։ Այսինքն նրանք բարի են, թե չէ։ Ինչի մասն է խոսքը։ Ես խոսքս չեմ ավարտել, որ դու հարց ես տալիս ինձ։ Ահա, հասկացա։ Ուրեմն, երբ որ հանդիպել եմ, խոսել եմ իրենց հետ, իրենք ինձ շատ հստակ ասում են, որ մեր եկեղեցին սխալվել է, դրա համար իրանք եկել են ճիշտ բան են խարոզում։ Դուք էլ եք այդ կարծիքին։ Մենք հավատում ենք, որ ամի եկեղեցի ճշմարիտ են, բայց ոնց կարա այդպես բան լինի, բոլորը ճշմարիտ լինեն ու այդքան տարբեր։ Բայց ոնց որ այդ դրիվություն չկա ամի եկեղեցի։ Ինչի արդյունքում չկա։ Ինչ է։ Ինչու արդյունքում չկա այդ դրիվությունը, ամբողջությունը։ Մենք եկեղեցի դիտի այդ քահանայության իշխանություն
պետի ունենա, եթե այդ երկրպեցի ճշմարիտ երկրպեցի ուզում են լինի։ Տղեկ, դուք հայերը խոսալ չգիտեք, ցավը տալով։ Ոչինչ։ Ես գիտեմ, որ ոչինչ, բայց ձեր համար ոչինչ, ինձ համար ողբերգություն, եթե դու քրիստոնեություն ես խարուզում, բայց հայերեն չես կարող խոսալ, կներկայանամ ես ընթացքում։ Հայերեն, իմ անունը Տերզար է։ Տերզար է։ Այո, այո։ Հայերեն, հայերեն չեն կարող խոսանք, Աստված օրհնի ձեզ։ Հիմա ես ձեզ պիտի հարց տամ ուղղակի։ Եթե դուք ուզում եք քրիստոնեություն խարուզել, նախ պետք է քրիստոնեություն սովորեք։ Դու 15 տարեկանում դեռ ոչ սովորել շատ բան ես եղել։ Եթե դուք ուզում եք որ քրիստոնեությունը մեր սուրբ երկրում, հա, հզորանա, տարածվի, դու ոչ թե պետք է գաք ինչ-որ նոր, այսպես բաներ բերեք մեզ, որին լավ չեք էլ դիապետում ցավոք, հա։ Դուք մորմոնի գրքից ենք ու ուրիշ բան չգիտեք։ Հիմնականում սա է ձեր խնդիրը, այո։ Եվ հարցը նրանում է, եթե դուք ուզում եք քրիստոնեական մեր եկեղեցին ուժեղանա, ժողովրդի մեջ քրիստոնեություն ուժեղ, դուք պետք է եկեղեցի կողքին եկեք, ոչ թե եկեղեցու դեմ եկեք։ Պետք է գաք եկեղեցի, դուք ասածը ձեզ նկատի չունեմ միայն, հա, Եհովայի վկաներ կլինեն, մորմոններ կլինեն, չգիտեմ, այնտեղ 50-ականներ կը տարբեր են, չէ՞։ Բոլորն էլ ասում են մենք ճիշտ ենք։ Հիմա ո՞նց հասկանանք ձեզանից ո՞ր մեկն է ճիշտ։ Չարի սկզբունքը չի պառակտելը։ Դու կարող ես դուք հիմա ես աղոթում եմ ձեզ համար։ Ես ձեզ համար աղոթում եմ հիմա, որ դուք, հա, Հայաստան գաք մյուս անգամ, ոչ թե այս ազգակործան մեր պետությունը քանդելու համար, մեր հավատքը, մեր եկեղեցին պառակտելու համար, այլ գաք որպես տուրիստ կամ ուխտավոր, որ այս երկրում, հա, Աստծո բարի, այս երկրում ոչ թե եկել են երկիրը քանեն, այլ եկել ներդրում անեն, եկեղեցու կողքին լինեն, պետության կողքին լինեն, հա, ոչ թե երկիրը քանդեն։ Հա, դուք քրիստոնեությունից ոչ մի բան չգիտեք։ Ամենակարևոր բաները, որ ես ձեզ հարցրեցի, Կիրակներյա դպրոցի պարզ աշակերտը 6-7 տարեկան գիտի, իսկ դուք չգիտեք, տղեկ ջան, ու հայրենն էլ չգիտեք, կարդալ չգիտես, եղբայր։ Իմ բարի խորհուրդը քեզ, եթե դու ինչ-որ մի բան անում ես, պետք է դրան լուրջ տրամադրես։ Հա, գիտեմ, սովորացել եմ, ասես ժպիտով խոսեք մարդկանց հետ, բայց հիշեք, այն ինչ որ դուք անում եք ազնիվ չի, այն ինչ որ դուք անում եք ճիշտ չի ու ազնիվ չի, ձեր արարքը ուրիշ պետության մեջ, հա, չգիտեմ, ինչ որ ապազգային պետականակործան գործունեություն է, այդպես է, թե այդպես չի։ Եթե դու չգիտես քրիստոնեությունը, դու ստե ինչ ես անում, հարցեր սարկավակ։ Ես մարդկանց հարցնում եմ, թե որն է ոսկեկանունը, չգիտեն, հարցնում եմ ով ամենամեծ պատվիրանը, չգիտեն, Աստվածաշունչ չի կարում կարդալ, 12 առաքյալներին չգիտեն, ու քրիստոնեություն են խարոզում, հա, անգլերենով էլ չգիտեն, հայերեն էլ չեն կարում նորմալ խոսեն, բայց քրիստոնեություն են խարոզում, օրինակ, չէ, անգլերենով իմ հարցի պատասխանն էլ չգիտես, ոգեզտաս։ Օրինակի համար ես հարց պիտի տամ ձեզ, հետևյալն է, թե որ պահից մեր եկեղեցին իր առաքելությունից շեղվեց, հա, որ դուք եկաք ու սկսեցիք այդ առաքելությունը շտկել, որ պահից Քրիստոսի եկեղեցին իր առաքելությունից շեղվեց, ձեր կարծիքն եմ ուզում, որտեղ ուրիշներից հարցրել եմ, ձեր աղանդակից եղբայրներից հարցրել եմ, թե որ պահից են ավանդական քրիստոնեական եկեղեցիներ ճշմարիտ ուղուց շեղվե, որպեսզի դուք գաք եւ այդ ուղու վրա մեզ դնեք, օրինակ Չարլզ Ռասել կամ Ժոզեֆ Սմիթ, ձեր պարագան Ժոզեֆ Սմիթ, հա, որ պահից, այսինքն ինքը հասկացա, որ պետք է ուղի էլ այդ Աստու եկեղեցին, որ հազարամյակներ ավանդությունները պահելով, քրիստոնեական արժեքները դավանելով, հանուն դրա նահատակվելով, որ պահից մենք շեղվեցին, հասկանում եք ինչ եմ խոսում, հա, բայց ոնց որ մենզուն պատասխանել, ինչու՞, որ բարի չեք եւ այսինքն բարի չեմ, չար եմ ես, չէ, չար, բայց ի՞նչ եմ, եթե բարի չեմ, ոնց որ դուք ուզում եք չեք ուզում օգնել մեզ, բայց ինչի՞ ես պիտի օգնեմ ձեզ, դուք եկեք օգնել ինձ, չէ, դուք եք փողոցում քայլում, միսիոներություն անում, քո առաքելությունն է, չէ, մարդկանց հարցերին պատասխանելը, կար չուն այդ մարդը ջղայնացած կլինի, բարյացակամ կլինի, քո ասած չարը կլինի, դու պետք է մարդուն պատասխանես, չէ՞։ Քրիստոս ինչ ասում, ասում մի վախեցեք, երբ որ ձեզ կտանեն այծյաների առաջ, չէ՞, դատարանների առաջ կտանեն, մի վախեցեք, Սուրբ Հոգին ձեզ կասի դուք ինչ խոսեք։ Հիմա ես այդ սկզբունքը պահելով վստահ եմ, նաև դուք եք քրիստոնյա եք, չէ՞, դուք քրիստոնյա եք,
Հա, ոնց չէ։ Հա, ոնց չէ։ Եթե հենց Հիսուս Քրիստոսին Աստված ընդունում եք, մեր օգնություն չեք ուզում։ Որպես Աստված ընդունում եք Քրիստոսին։ Չենք կարող օգնել ձեզ, այդ ռամար, դիտի գնա։ Դուք տղեր ջան, տեսեք, ձեր ցավը տանում են, հա։ Դուք մի կարծեք, ես ձեզ թշնամի եմ կամ ես ձեր վատն եմ ուզում։ Տեսեք, հունիս ամիսը կոչվում է հպարտության թե հաղթանակի ամիս, չէ՞, Ամերիկայում, LGBT համայնքի իրավունքների այդ կապը, չէ՞։ Այդպես է, թե այդպես չէ։ Ձեր հայրենի Ամերիկան, չէ՞, այնտեղ դպրոցներում տրանսգենդերներ դասեր են անցկացնում, LGBT պարատներ է կազմում, այնտեղ ավելի կարիք ունեն Աստծո խոսքի։ Մնացեք, ընդեք հարոզեք, ստեղ մի եկեք, ստեղ այտենց բաներ չկա, փառք Աստծո։ Համ դուք հետո միջալոց ո՞նց եք վերաբերում LGBT-ներին։ Լավորձես, Աստված ես հետ։ Ես ենց ես սուրած, ես կանը։ Ամերիկայից, ովկյանուսը կտրե հասել եք Հայաստան, ես կան ենց ես սուրած է։ Որ մարդկանց երբ որ մոտենան մարդիկ ձեզ հարց տան, եւ ասեք լավորձես, հաջողձես։ Հարցի չպատասխանեցիք տղեր։ Ինչի չպատասխանեցիք բայց։ Ձեզ թույլ չեն տալիս նման թեմաների անդրադառնալ։ Բայց ի՞նչ աստեղ։ Սու փոքին ամեն։ Այսպես մեր եղբայրները որոշեցին ոչ մի հարցի չպատասխանել եւ գլխիկոր հեռանալ։ Խորհուրդ հորդորս ձեզ բոլորիդ, ժողովուրդ ջան, որտեղ կհանդիպեք, մտեցեք, պարզ հարցեր տվեք քրիստոնեություն։ Ձեզ մարդիկ ամենապարզ հարցին պատասխան չունեն, որովհետեւ այդ համապատասխան գրագիտություն չեն, իրենց նպատակը քրիստոնեություն քարոզելը, չէ՞, այլ իրենց նպատակը քրիստոնեական արժեքները խեղելն է։ Բացի մարքեթինգային ժպիտից մեկ էլ մի երկու հատ կոտրված հայերեն բառից ուժ բան չգիտես սրան։ Հաջողություն ձեզ։